Ռուսաստանի փոխարտգորսնախարար Միխայել Գալուզինը երեկ անդրադարձել է հայ-ադրբեջանական հարաբերություններին՝ նա հույս է հայտնել, որ Հայաստանը գիտի թե ՈւՄ միջնորդությամբ է ձեռք բերվել երկագող պայմանավորվածությունները։ Գալուզինը նշել է, որ հայ-ադրբեջանական հարցի կարգավորման հարցում Մոսկվան ունի մեկ նպատակ՝ աջակցել երկու երկրին հաշտեման և խաղաղ փոխգործակցության հասնելու հարցում։ Ռուսաստանի դաշնության արտաքին գործերի փոխնախարար Ալեքսանդր Պանկինն էլ հայտարարել է, թե Ռուսաստանում ակնկալում ՔՀՊԿ-ն կողմից նաև ասել է, որ Հայաստանի շտաբ վերադարձը ՀԱՊԿ-ի նորմալ եւ լիարժեք աշխատանքային ճորդանակ կը նպաստի կազմակերպության գործունեության արchnավետության բարձրացմանը։ Մենք բոլորս հետաքրքրված ենք, թե ՀԱՊԿ գործունեության հետագա կատարել է գործումբ եւ նրա որպես ռազմակախական դաշինքի արchnավետությամբ։ Անշուշտ դրան կնպաստներ Հայաստանի շտաբ վերադարձը կազմակերպության նորմալ եւ լիարժեք աշխատանքային ճորդանակ։ Ադրբեջանի կողմից Արցախից առևանգված Ռաշիդ Բեգլարյանը հարցաքննվել է՝ հայտնել է Ադրբեջանի Գերիներյան հետկորածների ապանների պետական հանձնաժողովի աշխատանքային խմբի աշխատակիցը։ Ադրբեջանը պնդում է, թե Ռաշիդ Բեգլարյանի վերաբերյալ քրեական դորտի շրջանակներում հարցաքննության նաև նրա կողմից տեղանկը ցուցադրելու արդյունքում ասկերանի տարածքում հայտնաբերվել են մի քանի անձնաց թաղված ոսկորներ։ Ադրբեջանական կողմը հարցաքննության վերաբերյալ այլ մանրամասներ չի հաղորդում։ Հայ թուրքական սահմանին գտնվող Մարգարայանցակետով 2023 թվականին Հայաստանը մուտք գործել Հայաստանի 38 քաղաքացի 128-ը։ Անցակետն ուղիղ 30 տարվան միջումից հետո գործարկվել էր անցյալ տարի փետրվարին, երբ Հայաստանը երկուխմբականակով մարդասիրական օկնություն է ուղարկել Թուրքիայում տեղի ունեցած աղետալի երկրաշարժից տուժածներին։ Ազգային ժողովի պատգամավոր Լևոն Քոչարյանն է երեկ նորից կանչվել է քնչական կոմիտե։ Հայտնել է պատգամավորը Facebook-յան իր աճում ուղիղ եթերի ընթացքում։ Ուղիղ եթերին միացել են նաև պատգամավորի իրավապաշտպան Արամ Վարդևանյանը, որը մանրամասն ներկայացրել է Քոչարյանին քնչական կոմիտե կանչելու պատճառները։ Մի քանի օրից գործը կգնա դատարան։ Սեդամակարյան Կարեն Թադևոսյան, ABC Media։